Ірпкі хокнес, кагазазес, ашхарис, дар сиринц мод, вера дар сир, να βεραστεί και στάντζε. Վերստի քեզ տանջե Եթե բախտնու վայելքները քեզ ժպտա, ո տար մարդիկ քեզ սիրաբար, ողջույն տան բախտի համարի մանգի, սակայն դարձիր, վերադարձիր դու նորի, սակայն դարձիր, վերադարձիր դու Արտյոմ Մկրտչյան, բրավո, եւ մյուս մասնակիցներին խնդրում եմ միանալ մեզ։ Արդեն զգում եմ, որ շատ հեշտ ընտրություն է լինելու։